Ստորագրվում է Ղազախստանի Հանրապետության նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի Հայաստանի Հանրապետություն կատարած պաշտոնական այցի արդյունքներով համատեղ հայտարարություն։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ղազախստանի Հանրապետության նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը։ Ստորագրվում են Հայաստանի Հանրապետության կառավարության և Ղազախստանի Հանրապետության կառավարության միջև միգրացիայի ոլորտում համագործակցության մասին համաձայնագիր և Հայաստանի Հանրապետության կառավարության և Ղազախստանի Հանրապետության կառավարության միջև քաղաքացիների այցելությունների և գտնվելու կարգի մասին համաձայնագիր։ Ստորագրվում են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը և Ղազախստանի Հանրապետության փոխվարչապետ արտաքին գործերի նախարար Մուրադ Նուրտլեոն։ Ստորագրվում են 2006 թվականի նոյեմբերի 6-ի Հայաստանի Հանրապետության և Ղազախստանի կառավարության միջև միջազգային ավտոմոբիլային հաղորդակցության մասին համաձայնագրում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին արձանագրություն և Հայաստանի Հանրապետության և Ղազախստանի Հանրապետության ավիացիոն իշխանությունների միջև փոխմբռնման հուշագիր։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը և Ղազախստանի Հանրապետության տրանսպորտի նախարար Մուրադ Կարաբաևը։
Ստորագրվում են Հայաստանի Հանրապետության Արմավիր եւ Ղազախստանի Հանրապետության Մանգիստաու մարզերի միջև համագործակցության հուշագիր եւ Վանաձոր եւ Շիկմենտ քաղաքների միջև համագործակցության եւ քույր քաղաքներ դառնալու մասին հուշագիր։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը եւ Հայաստանում Ղազախստանի Հանրապետության դեսպան Բուլատ Իմանբայևը։ Ստորագրվում է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության եւ Ղազախստանի Հանրապետության զբոսաշրջության եւ սպորտի նախարարության միջև ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի ոլորտում 2024-26 թվականների համագործակցության վերաբերյալ ծրագիր։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը եւ Հայաստանում Ղազախստանի Հանրապետության դեսպան Բոլատ Իմանբայևը։ Ստորագրվում է Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Ղազախստանի Հանրապետության կառավարության միջև առևտրատնտեսական համագործակցության 2024-25 թվականների ճանապարհային քարտեզ։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը եւ Ղազախստանի Հանրապետության առևտրի եւ ինտեգրացիայի նախարար Արման Շակալիևը։ Ստորագրվում է Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարության եւ Ղազախստանի Հանրապետության թվային զարգացման, նորարարությունների եւ օդատիեզերական արդյունաբերության նախարարության միջև տեղեկատվական եւ հաղորդակցական տեխնոլոգիաների ոլորտում համագործակցության մասին փոխմբռման հուշագիր։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը եւ Ղազախստանի Հանրապետության թվային զարգացման, նորարարությունների ու օդատիեզերական արդյունաբերության նախարար Բագրատ Մուսինը։ Ստորագրվում է Երևան
Ստորագրվում է Երևան եւ Աստանա քաղաքների միջև համագործակցության եւ քույր քաղաքներ դառնալու մասին համաձայնագիր։ Ստորագրում են Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը եւ Աստանայի ակիմ Ժանիս Կասիմբեկը։ Տիկնայք եւ պարոնայք, փաստաթղթերի ստորագրման արարողությունն ավարտվեց։